Բարի երեկո։ Վերջին օրերին մի խումբ, ես կասեի մի ոչ մեծ խումբ ուսանողներ, դասադուլ էին անում։ Մեր զանգվածային լրատվամիջոցները մեծ հաճույքով լուսաբանում էին երիտասարդների այդ շարժումը։ Հանրությունն էլ, հատկապես բողոքավոր զանգվածը, կարծես թե համակրանքով էր վերաբերում ջահելների պորտկումներին։ Առաջին օրերին ընդհանրապես պարզ չդարձավ, թե ինչի համար էին դասադուլ անում այդ երիտասարդները, որովհետև բավականան լուրջ է դասադուլ անել ընտրության արդյունքը վերանայելու պահանջով, երբ նույն այդ պահանջով համարյա անընդհատ հանրահավաքներ են ազատության հրապարակում և հանգիստ կարող էին մասնակցել դրանց, ընդ որում դասերից հետո, առանց բացակա ստանալու հեռանկարի։ Իսկ եթե ընտրվում է ինչ-որ բանի հասնելու բացարձակ անտրամաբանական ճանապարհ, ուզած-չուզած մտածում ես, արդյոք այս մարդիկ իրոք մտածում են այն, ինչ ասում են։ Գործադուլը, դասադուլը, հացադուլը, մյուս դուլերը հիմնականում քաղաքական պայքարի ձևեր են։ Արդյունավետ են դրանք, թե անարդյունավետ, ճաշակի հարց է, բայց որ նշածս երեք դուլերն էլ պայքարի ծայրահեղ միջոցներ են, բոլորին է հայտնի։ Դրանց նախորդում է երկարատև պայքար, պահանջները ներկայացվում իրավասում արմիններին, դիմում դատարաններ և այլն։ Մինչև որ սպառելով կամ գրեթե սպառելով պայքարի ձևերը, սկսում են բողոքի այդ ծայրահեղ ակցիաներից որևէ մեկը։ Մեր այս ուսանողները, ըստ ամենայնի, որոշել էին, գուցե առավել օրիգինալության համար, գուցե այլ նկատառումով, սկսել վերջից, իսկ հետո կերևա։ Եվ իսկապես հետո երևաց։ Երևի են բռնելով, որ մեծերն ավելի լավ կվիճարկեն ընտրության արդյունքը, ձեռաց փոխեցին պահանջը, այն ձևակերպելով բավական մշուշոտ, բայց դասի նստել չցանկացողների համար միանգամայն բավարար արտահայտությամբ, կրթական համակարգի բարեփոխում, թե չգիտես ինչ։ Բայց չէ, մանավանդ եթե դա պահանջում են բնապահպանները, որոնց դեմքերը հերստրիտողին քաչ հայտնի են նախորդ նմանատիպ աղմկոտ ակցիաներից։ Դասալիք, այժմ ասում, դասադուլ, դասադուլ։ Այ պապի, պապի ջան, ախր դու ինչ կապ ունես, մեծ մարդ ես, դասադուլ հետ ինչ կապ ունես, է։ Ոստի, այդտեղ գիտես քանի հատինի ստուդեմ ավարտ, այս քան դիպլոմ ունեմ, այս քան, պրոստե վատ մեզ ով թույլ կտարել է դասադուլ անել, քշեին է թար Սիբիր կորե էր այդտեղ։ Բայց ես չեմ հասկանում, դու ախր ուսանող էլ չես, ինչ կապ ունես դասադուլի հետ։ Լավ մանում, իմ սահմանադրական իրավունքն ա։ Է, լավ էլի պապի, մեծ մարդ ես, պոչդ խուզենգել ես այս ջայլների մեջ, գնա, գնա։ Լավ է մարդ, չեմ էտա, ոչ մի տեղը չեմ էտա, ես պիտ դասադուլ անեմ, հա, բայց ինչ անեմ, պարապ, սարապ ֆրֆրում եմ, մեծ մարդ եմ, գոնե գալիս եմ ես ջայլների հետ միտինգ եմ անում, դասադուլ եմ անում, չէի փոցել ասում, լիսկա թավ մեկ էդ մեկ տուն, էլի, այդ ցավտան, վել միացի, դավայ, տես ինչ կայֆ, այդտեղա, դավայ, դասադուլ, այդես, դասադուլ, մոլոդես, դասադուլ։ Ուսանողն անշուշտ իրավունք ունի դասադուլ անելու։ Դասադուլ անելու իրավունք ունի նույնիսկ դպրոցի աշակերտը։ Մանկապարտեզի սաների առնչությամբ մի փոքր կասկածում եմ, բայց նրանց էլ երևի չի կարելի զրկել իրենց սահմանադրական իրավունքից։ Ճիշտ է, քիթիկները մի լավ մաքրելուց հետո։ Իսկ հասոն ուսանողների ու նրանց հավասարեցված անձանց դեպքում ցանկացած վերապահում ապօրինի է։ Իրենց դասը, իրենց գիտելիքը, իրենց ուսման վճարը, կուզեն կսովորեն իրենց փողի դիմաց, կուզեն դասադուլ կանեն, գուցե նույնպես փողի դիմաց։ Համենայն դեպս մամուլում այդպիսի ակնարկներ եղան, բայց դրանք ճիշտ ու սխալը մենք չենք կարող դատել։ Մի բան է միայն տարակուսանք առաջացնում, եթե ամենքն ունեն դասադուլ անելու իրավունք և հաջողությամբ իրացնում են այդ իրավունքը, միթե պարտադիր է իրենց հետ դասից չփախչողներին վիրավորել և ինչ ասես ասել, այնինչ ասում էին և շատ խիստ։ Դասադուլ, դասադուլ, բդի դասադուլ, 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 խնդրում եմ մեկ վարկյան դադարեցեք, չեմ կարա դադարեցնեմ, ախր ես ձեզ հարց եմ ուզում, հա դու հարցը տու, ես թո դասադուլ անեմ, դասադուլ, ես ուզում եմ հասկանամ, որն է ձեր ակնկալիքը դասադուլի հետ կապված, մետ կոնկրետ ասեք, էլի ձեր հարցը անհասկանալ է, դասադուլ, ինչ նպատակ ունեք դասադուլ անելով, ինչ նպատակ ունեք, ախր ցավտանը միշտ նպատակ, նպատակը որն է, մետ կոնկրետ հարց տու, դասադուլ, հարցը սկայանում է նրանում, որ ինչ պահանջ ունեք դասադուլ անելով, ինչ պահանջ ունեք, ի՞նչ պահանջ, այդ ցավտան, ու՞մ ի՞նչ պահանջ ես, ո՞վ ի՞նչ կտա, պրոստը տես դասադուլ ենք անում, տենանք ո՞վ ի՞նչ լավ բան կառաջարկի, այսինքն չհասկացա, պահանջ չունեք, դե ասում են, ով ջահել վաղ շատ է միտինգ անում, մեծանում է, մի հատ պաշտոն մաշտոն տալիս են, էլի, հենց որ ցավտան եմ, էսի եկալ դեստեմ ու գնացինք, դասադուլ, դասադուլ։
Բավական է տակրքիր էր դասադուլավորների թվում տեսնել այն տղային, որը կերել էր սեփական քվեաթ հերթիկը որպես բողոքի նշան։ Դա էլ է ճաշակի հարց. Ոմանք որպես բողոքի նշան ինչ-որ բան են ուտում, ոմանք էլ ընդհակառակը, ոչինչ չեն ուտում։ Ընդհանրապես ուսանողները հնարամիտ ժողովուրդ են, և նրանց վերջին նախաձեռնությունն էլ բավական տպավորիչ է։ Ազատության հրապարակում մտադիր են հիմնել բացօթյա համալսարան, որտեղ ամեն ոք կարող է անվճար կրթություն ստանալ։ Եվ կհիմնեն, վստահ եմ, որովհետև իսկական ուսանողի համար անհնար ոչինչ չկա։ Կա միայն մեկ մտավախություն, որ հանկարծ այդ համալսարանի ուսանողներն էլ դասադուլան են, ասենք Անտարկտիկայի սառույցները հալեցնելու և Սահարայի անապատը ջրարբիացնելու օրինական պահանջով։ Ժողովուրդ, ձեզ եմ սմ, վերջի անգամ ասում, տեսեք, դատարսեք ես չարտորագրված հանրահավաք ու ծվրվեք ստեղից։ Ի՞նչ դասադուլ եք ելում։ Չեք լսում ինչ ասում, մի հատ վերջացրեք այդ դասադուլը, գնացեք ձեր դասերով։ Չէ, սրանք վերջացնողը չեն։ Ուրիշ բան պետք է մտածվի, հա։ Ինչ մտածես։ Արի ավելի լավա թող զորքս պես ծաղկեվի վրա կա, ախր գալակտիկին էլ հետևը կայն։ Հա, ճիշտ ես ասում, Ղարաբաղցիներն էլ այն մյուս կողմի վրա։ Տանկերն էլ թողան կայն են մայթերի վրա, բաբշե վերտալիոտները վերևից, սնայպերներն էլ կհանեն կռիշ։ Այ աբլիս, այ աբլիս, այդպես պետք է ստաց։ Հա, բա սկորիները որտեղ կանգնացնենք։ Կանգնացնենք շենքի հետևը։ Չէ, այտավա ինչ ես ասում։ Սկորիները բան հենց քիփ մեր կողքը կայն են, հանկարծ մեզ բան չլինի, մնացածին ինչ ուզմա եղնի։ Հա, ճիշտ ես ասում։ 88-ի ազգային զարթոնքին ուսանողներն ունեին անգնահատելի ներդրում։ Սկսած կարգ ու կանոնի պահպանումից մինչև առաջին օգնության ցուցաբերումը։ Դասադուլ նույնպես անում էին, բայց ոչ ոքի չէին վիրավորում, կարգ չէին խախտում և իրենց վարքու բարքով օրինակ էին հանդեսանում։ Նրանք համանդանուր շարժման մի մասն էին և պատվով իրականացրեցին իրենց առաքելությունը։ Այսօրվա ուսանողական և երիտասարդական շարժումները իշխանական և ընդդիմադիր, ցավոք ծայրահեղ հակադիր բևեռներ են։ Եվ իբրև բնական հետևանք ծայրահեղ անհանդուր ժողովի միած նկատմամբ։ Բայց մեր հայրենիքը մեկն է, և հենց ուսանողները պետք է հասկանան ու մյուսներին էլ հասկացնեն, որ պետության հաշվին առաջ ընկնելը կամ նույնն անելը անհայտ ծագման գրանտների միջոցով անթույլատրելիության առումով հավասարազոր են։ Իսկ դասադուլ իհարկե երբեմն անել պետք է, բայց չմոռանալով, որ նույնիսկ դասադուլի համար գիտելիք է պետք։ Տտեսություն։